Çöğek poları asta duna. İn çöğek park asta zavaselu. Şunora galenk. Hay sürer bok şu arafeng. Park teroçe urafeng. Egang ortnvelu park dalu asun. Banak meravi daranlere. Tesnu megeli ays. Patker ne? Berbat. Եվդեր ուրիշ անգամներ էլ պիտի բերեմ նորից, որտեղ բավական բաներ պիտի խոսենք, բայց նախնական շրջանում մենք պիտի խոսենք որոշ բաներ պաստարը ավելի ծանոթացնելու համար, որոշ բաներ գա, որ մենք պիտի ծանոթանանք, հետո մենք կսկսենք դարաշրջանները առանձին-առանձին ուսումնասիրել. Ուրեմն եկեղեցին, մենք եկեղեցի ենք, չէ, այսինքն Քրիստոսի մարմինն ենք, եկեղեցին որևէ մարգարեություն չունի հատուկ Քրիստոսի կողմից, որ ասենք, որ այդ մարգարեության պետք է որ հետևենք, որպեսզի իմանանք, թե դերը երբ պիտի գա, չունենք. Այնպես որ դեր Իսուս կարող է որևէ ժամանակ գալ մեզ համար, մեզ համար ավելի պետք է հետևենք հրեաների հետ կապված դեպքերին, որտեղ դեր մարգարեություններ կան հրեաների նկատմամբ, որոնք պիտի կատարվեն, մենք դրանք պիտի ուսումնասիրենք, նրանց պիտի հետևենք. Եվ ինչ եք կարծում, այս պատերազմը հիմա դեր գայիս տեղի եք ունենում, դա էլ նշաններից մեկն է, որ մենք գտնվում ենք վերջի օրերի մեջը. Եվ գիտեք ինչ, օրինակ մի լուցկու հատը կարող է ամբողջ աշխարհի երկրագնդի անդարները այրել, չէ, բայց ինքը մի լուցկու հատ է, բայց կարող է այրել ամբողջ երկագունդը կարող է այրել. Այնպես որ մի ասեք, որ սա դեր այնքան էլ մի երևելի նշան չէ, թեև Իսրայելը պատերազմում է Գազա աստված խոսված մի դեղ է, Քանանու ժողովուրդ են այնտեղ, պատերազմում է նրանց հետ, այնքան էլ բամը չէ, աշխարհը լուր էլ չունի ինչ է կատարվում, բայց կարող է բոցավարվել և պիտի բոցավարվի, մինչև որ հետագայում Արմագեդոնի պատերազմը սկսի, բայց մենք վստահ ենք, որ եւ որ մի քիչ էլ բորբոքվի, մենք կարող ենք արդեն լուրջ արթուրության կյանքը ապրել, որ կարող է Իսուս մեկից գա և հափշտակությունը լինի. Չեք կարծում, կարծեք, այնպես որ այս բոլոր բաները ինչ որ կատարվում հրեաների հետ, մասնավոր բաներ են, մարգարեություններ են, որոնք կատարվում են, և մենք պետք է որ արթունության կյանքը ունենանք, ինչպես որ մեր դերը ասեց, որ դուք այն մարդոս նման, որ երբ որ իրենց դերը հեր ու երկիր գնա, կգանչի իր ծարաներին, կասի, որ արթուն մնացեք, որտեղ չգիտեք, թե երբ կգամ, ու երբ որ գամ, անմիջապես դուրը բանակ. Եվ դուք այն մարդոս նման, ինչպես որ հրեաները ինչպես է լան Եգիպտոսից, պատրաստ չէ, ամեն ինչով գոդին գաբած, կոշիկները հակած, և միշտ պատրաստ ամեն բանով այդպես ելան. Ուրեմն մենք էլ պետք է որ պատրաստվենք, ավետարանը բամը չի ասում մեզի շատ ամբես, բայց քանի որ դեպքերը դեսնում ենք, պետք է որ մենք էլ ավելի պատրաստվենք, ավելի արթուն լինենք, և մեր Աստվածը դիմավորելու պետք է պատրաստվենք. Հրեաների համար էլ ասեց, երբ այս բաները դեսնեք,
Ձեր գլուխները վեր բարձրացրեք, ձեր փրկությունը ասած է։ Ուրեմն մենք այդ ժամանակների մեջ ենք, դերը մեզի չասեց, որ որը, որ ժամին և այլն, այդպիսի բաներ չունենք, բայց գիտենք, որ մոտ է, որտև ըստ թվային բաների մենք ասեցինք, որ 4000 տարի արդեն անցել է մինչև Քրիստոս, Քրիստոսից հետո էլ 2000 տարի եկեղեցիի շրջանն է, այդ եղավ արդեն քեզի 6000 տարի, և հաջորդը հազարամյա հանգիստն է, 6000 տարին աշխատանքային հազարամյա օրեր են դրանք, բայց 7-րդ հազարամյան հանգստի հազարամյան է, ինչպես Աստված 7-րդ օրը հանգստացավ։ Ուրեմն տեսնում ենք, որ մենք այդ օրերի մեջ ենք։ Ուրեմն այս պաստարի մասին խոսեցինք, ասացինք, որ ինչ էր այս պաստարը, գրգնում եմ, չգրգնեմ, չէ, պիտի գրգնեմ, գուզեք ասեք, այս մարդը նույն բանը գրգնում է, դա շատ ախոս է, ինչ գուզեք ասեք, բայց ես գրգնելու եմ, որպեսի ասում եմ, որ գիտությունը գրգնության մայրն է։ Այս պաստարը ասացինք հավիտենության մեջ, հավիտենության մեջ մի բահ է այսպես, ժամանակն է, ժամանակի մի հատված է, որը հայտնվում է, պիտի չմնա դա, պիտի չմնա, երբ Աստծո ծրագիրը ավարտվի, այս ժամանակը պիտի վերանա, ամեն բաները պիտի վերանան, մենք պատրաստվում ենք մտնելու հավիտենության մեջ, մենք հավիտյան ապրելու համար ստեղծված ենք, պատրաստվում ենք, և երանի նրան, որ կհասնի այնտեղ։ Ուրեմն ինչպես անցյալ անգամ ասեցի, Հռոմեացի 10-րդ գլխի մեջ գրված է, որ Աստված երկրի վրա կարճ բան պիտի ենե, այս կարճ բանը մի քանի հազար տարվա այս ժամանակն է հարաբերաբար հավիտենության։ Գարջ ժամանակը, և մեզի համար շատ կարևոր է, որ մենք ասեցինք զանազանության հոգի ունենանք, և զանազանենք այս ինչ որ գա, շրջանները, դարաշրջանները և մեջ եղած ամեն բաները, դա մեզի դրված է, մեր սովորելու համար է դրված։ Եվ երանի պիտի ասեն, ուրիշ հավատացյալներ, եթե նույն բանը ունենան իրենք, բայց հոգ արինք և չզլացանք, որպեսի ձեզ համար այսպիսի բաներ պատրաստենք, որպեսի ձեր հոգևոր գյանքի, թե գյանքը, թե գիտելիքների մակարդակ ավելի բարձրանա։ Հիմա մի ուրիշ բան եմ ուզում գարտալ ձեզի, որպեսի դարձյալ այս պաստարի մասին ցույց տամ այս ժամանակա հատվածի մասին։ Գարտալիք տեղս Եբրայեցի թուղթն է, 11-րդ գլուխը, և 3-րդ համարը։ Հավատքով կիմանանք, թե աշխարհ Աստծո խոսքովը հաստատվեցավ, ու աներևույթ բաներ են, այս երևցածները եղան։ Էլի եմ գարտում, հավատքով ենք իմանում, թե աշխարհ Աստծո խոսքով հաստատվեցավ, ու աներևույթ բաներ են, այս երևցածները եղան։ Այդ աներևույթ ասած բանը, աներևույթ բանը, երկու իմաստով կարող ենք հասկանալ։ Մեկը, որ մենք չենք կարող տեսնել այս նյութական աչքերով, չենք կարող տեսնել մենք, մեզնանից ծածկված է դա։ Երկրորդը աներևույթ բաները, որոնք բաներ կան, այս աշխարհում էլ բաներ կան,
որոնք մենք չենք կարողանում դեսնել։ Օրինակ, նյութի ամենափոքր մասնիկը մենք չենք կարող դեսնել։ Բայց միայն, ասենք թե միկրոսկոպի միջոցով։ Նույնիսկ մարդկային սերմը այնքան մանր է, որ հասարակ աչքերով մենք չենք կարող դեսնել։ Բայց նրանք գոյություն ունեն, ինչ որ մենք չենք կարողանում դեսնել, նրանք գոյություն ունեն։ Ուրեմն, դիեզերգը, որ ստեղծեց Աստված, աներևույթ բաները տեսանելի դարձան։ Մի քանի բաներ կան այստեղ խոսելիք և ճշտելիք։ Երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գիրքը և բնագրային բարերը չենք կործածում, հնարավոր է, որ մենք չկարողանանք ամբողջովին հասկանալ։ Եվ այդպիսի բաներ շատ կան։ Այդ ձեզի այս հատվածը, որ գարտացի, հիմա ձեզի բացատրեմ, կտեսնեք։ Հավատքով կիմանանք, թե աշխարհ բարը հունարենի մեջ, որ բնագիրն է, և որ մեր թվարկությունից առաջ 3-րդ տարում Ալեքսանդրիա այդտեղ մատենագիրները գային, եբրայերենը հունարենի էին վերածում, որովհետև այդ ժամանակ, ասենք, հայերենով չգար համապատասխան բառ, ինչ որ հնարավոր էր, այդ էին անում, այնտեղ բնագրի մեջ հունարենը աշխարհ բարի փոխարեն էյոնաս է գրված, էյոնաս, աշխարհ չի։ Հիմա երբ որ մենք կարդում ենք հավատքով կիմանանք, թե աշխարհը Աստծո խոսքով հաստատվեցավ, ինչ ենք մտածում, մեր միտքը անմիջապես գնում է ձնանտոց առաջի գլխի մեջ, չէ՞, որ Աստված իր խոսքովը ինքը ստեղծեց, աշխարհը ստեղծեց, տիեզերքը ստեղծեց, կոսմոսը ստեղծեց և այլն, այդպես ենք մտածում մենք, բայց այդպես չի։ Հավատքով կիմանանք, թե էյոնասը, էյոնաս, էյոնները, սրանք համագարկ են։ Էյոնասը, Աստծո խոսքովը հաստատվեցավ, հաստատվեցավ բարը, դարձյալ սխալ է թարգմանված։ Եթե նայում ենք բնագրին, ինչ է գրված, կատարտիզո է գրված, կատարտիզո, իսկ կատարտիզոն նշանակում է կառուցել, շինել, կամ ֆրեյմ, գիտեք, պատկերի ֆրեյմ կար, չէ, ֆրեյմ, կամ էլ ֆրեյմը, ինչ է ֆրեյմը, կատարտիզո, ֆրեյմ, կառուցել, ֆրեյմ, մի բանի սկիզբը, որ պիտի կառուցես, այդե, տեսնում եք, որքան տարբերություն կա, հաստատվեցավ։ Ուրեմն մենք կարդացինք հետևյալ ձևով, մենք տեսանք, հիմա մի քիչ ավելի բարձ ձևով կարդամ ես ձեզ։ Հավատքի միջոցով մենք հասկանում ենք, որ դարաշրջանները, էյոնաս, կառուցվել են կատարտիզո, կամ ֆրեմ։ Անգլերեն շատ բնագրերը, եթե նայեք, ֆրեմ է գրված այնտեղ, հաստատվեցածի փոխարեն։ Ես բավական գրքեր ունեմ, որոնք պետք եղած ժամանակ ուսումնասիրում եմ, որնաց Սկոֆիլդը գա, և ՄԿԱՐԹՐԻՆ էլ ունեմ, New International Version, էդ էլ գա, և բավական ունեմ, Թամսանը և այլն, շատերի մեջ ֆրեմ է գրված այդտեղ, ֆրեմ։
Ուրեմն դարաշրջանները Էյոնասը գառուցվել են կատարտիզո անգլերեն ունարենը, անգլերեն ֆրեմ է գրված, եւ կատարտիզո, երբ որ նայում ենք մենք աստվածաբանը գա Սպիրոս Սոդյատիս, հույն է ինքը, բայց լավ դիրաբեդում է թե եբրայերենը, թե անգլերենը եւ հունարենը արդեն հույն է ինքը, եւ աստվածաբան է եւ գրքերը ունի, բնագրերը, բնագրային բառերը գա, որոնք համարակալված են մեկ-մեկ, բացում նայում ես, ֆրեմ է գրված այդտեղ, կառուցվել են ֆրեմը Աստծո խոսքով. Ուրեմն ինչ ենք հասկանում, հասկանում ենք, որ հավատքով, հավատքի միջոցով դարաշրջանները, Էյոնասը, դարաշրջանները, գամ ուրիշ տեղ գրված է, որ այս աշխարհի համագարքը, սիստեմը, դարաշրջանները կառուցվել են, սրանք, կառուցվել են, որ ֆրեմ է կամ կատարտիզո է, Աստծո խոսքով։ Ուրեմն դեսքն է բոլորովին տարբեր բան է։ Ոչ թե մենք գնում ենք ծննդոց գրքի առաջի գլուխը, որ մեսի դեսնենք երկագունդը, դիեզերքը ինչպես ստեղծեց, այդպես չի։ Եթե այդպես վերցնես, չես հասկանա։ Չես հասկանա։ Գիտեք, որ միջնադարում հայտնի նկարիչներ կային, չէ՞, Լեոնարդո դա Վինչի եւ Մայքելանջելո եւ դրա նման շատերը, տաղանդավոր մարդիկ էին սրանք, աստվածադուր։ Բնական տաղանդուն էին այդ մարդիկ, բայց, ինչ որ ասում եմ, Ալեքսանդրը ավելի լավ կհասկանա իմ ասածս, բայց որքան էլ որ դու այդ տաղանդով օժտված ես, պետք է դպրոցը գնաս, դպրոց կա, նկարիչների դպրոց կա, եթե դպրոց չգնաս, դու ամբողջությամբ չես կարող ինչ որ նպատակ ես դրել անել, չի ստացվի։ Նրանք ինչպես էին անում, ասենք թե մարդ պիտի նկարեն, չէ՞, նախ կմախքն էին նկարում, այսինքն ֆրեմը, կմախքն էին նկարում, հետո կմախքի վրա ջիլերով, մորթով բադում էին, ամենավերջում էլ շոր էին հագցնում վրան, այդպես էին նկարում մարդիկ։ Ուրեմն կարևորը ֆրեմն է, ֆրեմը մեր ինչն է, մեր սկելետն է, չէ՞, մեր գմախքն է, մեր գմախքի վրա, եւ ասված Եվան ինչպես շինեց, ոսկորը արավ, ոսկորից սկսավ, եւ մարմինը, մորթը ամբողջությամբ գազմվում է։ Ուրեմն ֆրեմն է, կատարտիզոն, ֆրեմն է, դարաշրջանները, Էյոնաս, դարաշրջանները կառուցվել են ֆրեմի վրա, այս է ֆրեմն է սա, էդ եմ ուզում ասել։ Ինչ որ ասված նպատակ ունի, ծրագիր ունի, այս ֆրեմի վրա է շինված, այս ֆրեմից եթե դուրս կանք, կշեղվենք արդեն։ Ոնց էլ գնաս, այս է ֆրեմը, ուրիշտեղ չես կարող գնալ։ Ուրեմն ասված ժամանակի հատվածը արեց հավիտենության մեջ, եւ այս դարաշրջանները դրավ, որպես ֆրեմ, որպես իր ամբողջ ծրագիրը կառուցի սրա վրա։ Մենք ամբողջությամբ չենք կարող, եթե տարիներով, եթե մենք խոսենք, չենք կարող ավարտել, անհնարին է, բայց որոշ շապով մենք պիտի ուսումնասիրենք, այսօր չէ, որոշ շապով պիտի ուսումնասիրենք Տերոջը այս գործը, որը տեղի ունեցավ հավիտենության մեջ, որպես ժամանակի հատված։ Եվ այս ժամանակի
հատվածը ինչու արեց Աստված այս ժամանակի հավիտենության մեջ այս հատվածը ինչ է Գարչ մի միջոց է ժամանակ մնա որտեղ որ Աստված մարդկանց փորձում է որովհետեւ իմանա թե նրանք ինչ չափով պիտի կարողանան իր օրենքները պահել կամ հնազանդ լինել կամ հավատալ եւ այլն որտեւ Աստված հավիտենական եւ բարձր մի բան է անում Աստված բարձր բան մնա անում եւ այսպես փորձելով մարդկանց հավակում է այս 5 դագրանից սկսած նրանից առաջվա մարդկանց եւ մինչեւ հիմա փորձում է եւ գալիք մարդկությունը պիտի փորձի հազարամյայի ժամանակ պիտի փորձի եւ ի վերջո պիտի գա մի դեղ որովհետեւ այս ժամանակի հատվածը պիտի վերանա այլևս գոյություն պիտի չունենա եւ մենք պիտի մտնենք մեր հավիտենությունը Դե դրանից հետո Աստված դիեզերքում ինչ ծրագրեր ունի մեզ համար, ինչ սուրպրայզներ ունի մեզ համար, ինքը գիտի։ Բայց մենք մի լավ բանի համար ենք կանչված, եղբայրներ, քույրեր, մի սքանչելի ծրագրի համար ենք կանչված մենք։ Մենք որքան բախտավոր մարդիկ պետք է զգանք մեզի, որքան ուրախ պետք է զգանք մեզի, որքան պետք է մենք գնահատենք Աստծո արածը մեզի հանդեպ։ Մենք այնտեղ գարտացինք ճշմարտության խոսքը ճիշտ բացադրելը կամ կդրելը։ Որպեսի ինչպես որ օրինակ համար ձերքը այստեղ էր եւ այստեղ էլ դրվեց եթե այստեղ լինի կամ այնտեղ լինի չի լինի չի ստացվի ճշմարտության խոսքը ճիշտ կդրել ասացինք դրա մասին էլի չի մտի խոսենք Ջանք արակ ու անձը ընդդիր ցույց տալ Աստծո առջև, այնպիսի մի բանվոր կամ ուսանող լինելով, որ պիտի չամանչես։ Ճշմարտության խոսքը ճիշտ բացատրելով։ Ես անցյալ անգամ ասեցի, որ արակյալ աղոտք էր անում, որ այս աղոտքը գնեմ ձեզի, որ հետս հետ ձեր սերը շատնա, գիտությունով։ Եվ բոլոր ընդրողությունով, որպեսզի դուք տարբեր բաները զանազանեք, այդ տարբեր բաները սրանք են, տարբեր բաները զանազանեք, ու ամենը իր դեղը դնեք։ Ճշմարտության խոսքը շիդակ բացադրելով մենք անցյալ անգամ ասացինք Քրիստոսի գործը երկրի վրա, Քրիստոս 3 պաշտոններ ուներ, չէ՞։ Մարգարե, քահանա եւ թագավոր։ Որտեւ հիմա ասում են, որ Քրիստոս թագավորում է, սխալվում են, Քրիստոս չի թագավորում հիմա։ Բայց էդել ասեմ։ Քրիստոս թագավորում է մեր մեջ, ոչ թե աշխարհի մեջ։ Քրիստոսի թագավորությունը տեսանելի երկրավոր թագավորություն է ինչպես գնաց տեսակ մարմնով նույն ձևով մարմնով պիտի գա ոչ թե վերևից պիտի թագավորի բայց քանի որ հրեաները մերժեցին այդ թագավորությունը երկրավոր մեսիայի թագավորությունը խորհրդավոր մի ձև առավ հոգևորացավ հավատացյալների մեջ չեք գիտեր քննեցեք ձեր անձերը որ Քրիստոս ձեր մեջ է Քրիստոս մեր մեջ է։ Ինքը մեր մեջ է թակավորում, ոչ թե աշխարհի մեջ։ Եթե ինքը աշխարհի մեջ կա, աշխարհը պիտի թակավորի։ Այդ մի բանը չեն կարողանում զանազանել։ Ասում են թակավորում է։ Ես կերտամ այս աշխարհի իշխանը գուկա ասեց, չէ՞։
Եվ այս աշխարհի իշխան ասաց, որ Հիսուսին, եթե ինքը երկրպագես, ես աշխարհի բոլոր փառքը քեզ կդամ։ Եվ Հիսուս մերժեց։ Վասնձի ինձի հանձնված է, Սատանան ասում է, այս աշխարհը ինձի հանձնված է, ում ուզեմ կդամ։ Ուրեմն հստակ է, որ այս աշխարհի իշխանը ներկա հիմա թագավորողը, թե աշխարհի մեջ տեսանելի, եւ թե ինչպես որ ասում եմ Եփեսացի ստուգտի մեջ, ապստամբության որդիների ներսին ներգործելով էլ։ Մարդիկ ինչի են այդքան սխալ բաների մեջ, չարություն են անում, սպանություն են անում եւ կամ անհավատ են։ Ne arıyorum bu normal ete bu, mamen inçov, bayt anhavade. O var ne gördüm ne ramet, ay saçları işkane, vurdum ne ya takavurum hıma yer garivra. Bayt park astı zor, havada çalı bir sardım ya çöp takavuru ha, İsa Kristos ne, yepyorga na, meng, ay marmini cel bidi azada gervenk, o kiren marmin bidi arne, guavijan bidi manak mer deroçuyed. Եվ հազարամյան մի դիվայլենք։ Ուրեմն Հիսուսի մա երեք պաշտոններ ունի, որ մեզ մարգար է, ասեցինք անցյալ անգամ, որ մեզ մարգար է խաչվեց նա մեզ համար, դրա համար է գավ ինքը։ Եվ այդպես էլ ասեցին, որ հացերը գերան, ասեցին, կարում է մադայի Մովսեսի ասած մարգար են այս է, Եվ փնդրում էին, որ Հիսուսին վերցնեն եւ բան անեն, թագավոր սարքեն, Հիսուսի մանալով դուրս եկավ։ Ուրեմն նրանք գիտեին, նրանք սպասում էին այդ մարգարեին, բայց այդ մարգարեն թագավորելու չեկավ, նախ եկավ իրենց մեղքերից ազատագրելու համար։ Ինչպես այսօրվա ընթերցվածի մեջ եղբայրս կարդաց։ Ուրեմն նախ որպես մարգար է, ինքը եկավ զոհվելու եւ գադարեց։ Եվ ինչ արեց, ինչպես որ հին գդագարանի ժամանակ քահանան ինչ էր անում, զոհի արյունը առած մտնում էր սրբություն սրբոցը, այդ էր ճամփան։ Հիսուս իր արյունը առած ոչ թե երկրավոր սրբարանը գնաց, վերը գնաց, վերի սրբարանը գնաց, որտեղ ասված է, եւ հիմա Որդեղ է Հիսուս, երկինքը Աստծո զորության աջ կողմը նստած կամ կանգնած, գրված է նստած, բայց Ստեփանոսի ջարի մեջը ինքը երկինքը բացված տեսավ եւ տեսավ որդի մարդու ոտքի վրա Աստծո աջ կողմը կանգնած, ինչու էր կանգնած, որպեսզի Ստեփանոսի զոհված հոգին ընդունի ինքը եւ բոլոր հավատացյալների հոգիները ընդունելու համար։ Այնտեղ անավատների համար այստեղ միջնորդություն է անում Հիսուս, եթե մեկը Հիսուսին հավատա, իր արյան միջոցով քավություն է անում, հորի հետ հաշտ է ծնում է, այստեղ է թագավոր չէ, քահանա է։ Եփեսացի 4:8-10, հայտնություն 1:18, երկրորդ Կորինթացի 12:1-4, այս բոլոր համարները Եբրայեցի 4 անցյալ անգամ գարտացի ես ձեզի այստեղից։ Ուրեմն երկրորդ պաշտոնը այս է, նրանք որ ասում են երկնքից թագավորում է, սխալվում են։ Երրորդը, երբ որ ինքը վերադառնա, հափշտակություն լինի, օդի մեջ Քրիստոսին պիտի բանանեն, պիտի հանդիպեն եւ օդի մեջը, Christ meeting է գրված, եւ հետո Դադաստանը պիտի լինի, Միդի բարգեւանդրի դերը, ովքեր որ ամանչելու բան ունեն, լավ չի էլ մի քիչ, ովքեր որ լավ հավատարիմ գործել են, միդի բարգեւանդրվեն։ Եվ դրանից հետո միդի մտնեն հարսանիքը, հայտնություն 19:7-9 համարները, հարսի պեսայի թագման է, հարսանիքն է, 7 տարի, բայց 7 տարի երկրի վրա շատ Սարսափելի նեղություն մի դիլնի, իշնելու է երկրի վրա, որ մեզ թագավոր թագավորած, ջերմակ ձի վրա նստած պիտի մտնի Երուսաղեմ եւ ազգերի դադաստանը պիտի լինի։ Այս է ճշմարտությունը, ծրեմը այս է ցույց տալիս մեզի,
Ուրիշ բան չես կարողանել։ Չի ստացվի, գահագասի։ Ռեմանցիալ անգամ խոսել էինք, ուզեցի որ նորից հիշեմ այդ մասին։ Եվ մենք տեսնում ենք բավական բաներ ունենք, որ մենք պետք է որ զանազանենք։ Հաջորդը մենք տեսնում ենք Սուրբ Գրքի մարգարեական օրերը, դրա մասին էլ ուղղակի գարտացել էի։ Սուրբ Գրքի մարգարեական օրերը մարգարեությունների մեջ օրեր շատ կա, մանավանդ Եսայի մարգարեության մեջ, այն օրը, այս բաները լավ պիտի աղեք, պիտի հասկնաք և այլն։ Այն օրը, փրկության օրի մասին ասացի ես ձեզի, փրկության օրը Եսային է գրում և նրանից էլ Բողոս Սարակյալը օրինակ է առնում, ասում է, փրկության օրը գսե, ով է ասողը, Եսայի մարգարեն, փրկության օրը օգնություն արի ձեզի։ Ուրեմն, ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի, հիմա ընդունելի ժամանակն է։ Հիմա Աստված ասում է, «Վելքը ամբարի է գաք»։ Եթե մենք ընդունում ենք, որ մեղավորենք Հիսուսը որպես Փրկիչ, Աստված գրգավարը ընդունում է մեղավորին, անարակ որդիի նման։ Բայց դա հավիտյան պիտի չմնա, դա ժամանակ պիտի գա, պիտի փակվի այդ տորը, շնորհած տնտեսության ժամանակ պիտի ավարտվի, պիտի փակվի այդ, պետք է որ մենք շտաբենք ուրեմն։ Եվ գիտեք ինչ եղավ։ Եվ որ ջրեղեղի ջրերը զորացան երկրի վրա, նրանք որ ծաղրում էին Նոին, չէին հավատում, չգրված չի, բայց վստահ ենք, որ այդպես մարդիկ եկան, որպեսի դաբանը մտնեն, փոշմանեցին, որ ժամանակին չմտան, և դեսան դուրը պակ է, դուրը զարգի, Նոյ, բաց մեզի, ասես Նոյը չեմ կարող բացել, որտև դրսից փակված է, Աստված դրսից փակեց դաբանի դուրը, այդպես էլ գրված է, դաբանի դուրը դեր Աստված փակեց ու ջրեղեղը սկսավ, զորացավ։ Այս հնարավորությունը պիտի վերանա, ուրեմն պետք է որ մարդիկ այս լավ արիտից օգտվեն և աբաշխարեն և փրկվեն, ընդունելի ժամանակի մեջ հիմա է ընդունելի ժամանակը և փրկության օրը։ Դարձյալ այնտեղ մենք կարդում ենք Քրիստոսի օրը գա, Ֆիլիպեցիս առաջին գլուխը գարտացել է անցյալ անգամ, դերոջ օրը գա, Քրիստոսի օրը, դերոջ օրը, սրանք Քրիստոսի երկրորդ գալստյան են վերաբերվում։ Բայց գիտեք, չէ՞ որ Քրիստոսի երկրորդ գալուստը երկու աստիճաններ ունի։ Առաջ պիտի գա եկեղեցիի համար և հափշտակությունը պիտի լինի, որից հետո եկեղեցիի հետ միասին 7 տարի հետո հայտնությունը պիտի լինի երկրի վրա։ Հակաքրիստոսի օրը գա, դատաստանի օրը գա, որդու մարդու օրը գա, այսինքն որդի մարդու իր նշանով պիտի տեսնեն։ Նշանը որն է, ամբն է, ամբը, խաչը չէ, ամբն է, որտև ամբով գնաց և ամբով պիտի գա, այդպես է գրված։ Եվ Աստծո օրը, տեսնում ենք Աստծո օրը, Ջերմակաթոռի դատաստանի օրն է, որտեղ որ անաբաշխար մեղավորները պիտի դատվեն, ցավոք սրտի։ Մենք պետք է տարբերենք նաև ժամերն ու ժամանակները, ուրեր եղբայրները, ժամերն ու ժամանակները, սրանք բնագրի մեջ գրված են քրոնոս և քայրոս։ Այօրնակ, եթե մենք նայենք Եփեսացիս թղթի մեջը, Եփեսացիս, չէ, Թեսաղոնիկեցիս թղթի մեջը, տեսեք այնտեղ ինչ է գրված։ Առաջին Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխն է, 5-րդ գլուխը, որտեղ որ ասում է, բայց այն ժամերուն ու ժամանակներուն համար եղբայրներ պետք չէ բան մգրել։ Այն ժամերուն ու ժամանակներուն,
Կանզի դուք ինքն իրենիդ գիտեք, թե դերոջ օրը գիշերվան գողի պես այնպես կհասնի։ Երբ ասելու ըլլան թե խաղաղություն ու աբաղաղություն է, այն ադեն գորուստը հանգարդ անոնց վրա պիտի հասնի, երկունքի պես ու պիտի չազատին։ Ուրեմն, սա էլ պետք է որ տարբերել ժամերն ու ժամանակները, Քայրոն և Կրոնոս։ Ուրեմն ժամերը Կրոնոն է, Կրոնոս հունարեն, և ժամանակները, որը ցույց է տալիս տարվա եղանակները, ասենք։ Ոչ ճիշտ ժամանակը, տարվա եղանակը, այս աշուն է կամ ձմեր է և այլն, այդ ձևով։ Կոնկրետ բան մը չկա, անհաստատ մի բան է։ Այս է, ուրեմն, այդ ժամանակներն էլ պետք է տարբերենք։ Անցյալ ժամանակները, որոնց մեջ խոսեց մարգարեներով, բայց այս վերջին օրերը իր որդիովը խոսեց։ Եբրայցից առաջին գլուխ 1:2-ն է, չէ՞, շատ մասերով ու շատ կերպերով սկիզբեն Աստված խոսելով հայրերի հետ մարգարեներով, սկիզբեն Աստված խոսելով հայրերուն հետ մարգարեներով, բայց այս վերջին օրերը մարգարեներով չխոսեց, իր որդիովը խոսեց, երբ որ Հիսուս եկավ, ինքը խոսեց, տարբեր բան խոսեց, չենք կարող խառնել իրար, ժամերը և ժամանակները տարբեր են, բայց մարդիկ բառնում խառնում են, հին գդագարանը, բատմության պես գարտում են, թագավորած գիրքեսի ենի, խոսում են, ինչպես ուզում են։ Լավ, ես չեմ ուզում երկարել, դերը գամենա, դարձյալ մենք կշարունակենք,